اوه مخ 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 انت غنولا كده الهيك تبعي باي يا قلنا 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 اوه مخسوس جون Wach, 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 Maxus, wach. Ore, was? Hey, Joe. Ich bin hier gar mal nicht, gar so wird dann. Jede wie so Lutz hat jetzt hier Tacker Kira, gell? Der Mann, hier gar mal nicht, gell? Tschö. Wach. So Lutz hat jetzt schon gar Papi, es mein Ake. Ja. Gar mal nicht, gell? Es erachen in zerrote kapela. Ես երևի էլ տնից չկարողանամ դուրս գալ։ Է, կարող ես ես երախոմ պետք է հետդ գործ ել տանես այդ տղա։ Հա, բա ոնց։ Բա չտանեմ երախեն դե չսովորիմ օֆիսին։ Մի քիչ։ Քիչ շատ եմ սիրում արևս։ Ես հանգիստ իրա կողմից կարող եմ ասել, որ ես էլ ձեզ եմ շատ սիրում, բայց շատ դժգոհ եմ թե քեզնից, թե հոպարից։ Չէ՞ բալես։ Ես ի՞նչ ընդունելություն էր, որ դուք կազմակերպեցիք այս երեխու համար։ Պապ, մենք ուղղակի շփոթվեցինք, որ դու երեխուն վերեցիր։ Մեզ միայն մի հարց էր հետաքրքրում, թե ինչի դիմաց են երեխուն քեզ տվել։ Ձեզ մենակ է այդ հարցն է հետաքրքրում, թե ինչի դիմաց են երեխուն ինձ տվել։ Կարևոր չի, կարևորն է նա, որ երեխուն արդեն տվել են։ Անձամբ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Պապ, ես ցավը տանեմ։ Կարևորը երեխուն բերել ես։ Վերջացավ ցավը տանեմ։ Վերջ։ Այսենց են ըլում։ Ոչ թե դից, ինչի դիմաց են տվել երեխուն։ Ինչ կարևոր է, այ բալա։ Հիմա ածնեմ քեզ։ Բա որ այդքանը գիտակցում էիր։ Այս երեխունը չի նորմալ չդիմավորեցիք։ Ո՞ր է այս երեխու տորթը։ Ո՞ր է այս երեխու փուչիկները։ Հա բալես։ Ճիշտ չեմ ասում։ Ջուն։ Պապին ասա, որ տենց առիթներ քեզ համար կազմակերպելու ժամանակ դեռ շատ կունենանք։ Իա։ Վարդուշ։ Այո։ Էդ դու չասացիր, որ երեխեն անտրամադիր գնաց։ Հա, ինչ ճիշտն է, ճիշտն է։ Տնից տենց դուրս եկա, բայց հիմա ոնց որ լավ է, չէ՞, աղջիկը։ Երբ քայլում ես, ուղղակի պայծառանում է։ Սկսում ես ավելի ստապ վերելու ձել կյանքդ, քայլերդ։ Իա։ Բալը մի հատ մեզ էլ ասա, տեսնենք, այդ ոնց ես քայլել, որ տենց միտքդ պատյառացել է։ Ջա։ Իրան էլ այդ հետաքրքիր, դե հենա պատմի։ Ես ուղղակի այստեղից գնալու հարցում չեմ ուզում շտապել։ Այսինքն, էլ չես ուզում դուրս գաս երկրից, Էմուլ ջան։ Մոտակա ժամանակներում ոչ։ Շատ լավ է։ Թե լավ չի։ Ու դու ուզում ես հիմա համոզել, որ մենակ է իր քայլում ու միտքդ պայծառացավ, հա՞։ Հա, Էմո։ Տենց ա եղել։ Ես քեզ չեմ հասկանում, պապ։ Ինչ ես հասկանում։ Դու Բալայան դեբիլի հետ ես եղել, նա էլ ուղեղդ նորից կերելա ու համաձայնել ես մնալ Հայաստանում։ Երբ էլ խնել ես տղա, ես չեմ ցանկանում։ Պարզ է, թե դու ինչ ես ցանկանում։ Մնալ Հայաստանում ու միանալ նորից այդ Բալայան դեբիլին։ Դուր էստեղ։ Փայս գուրուշ։ Ոխ։ Հետո հանկարծ չգաս նորից իմ ուսին կամ մորդ գրկում լաց չլնես։ Եղավ։